Արդյոք բժշկական սխալը հանցագործություն է։ Դժվար ասել։ Այո։ Իհարկե։ Այո։ Իհարկե հանցագործություն չի։ Վատ հետևանքի է բերել, հա։ Համարում եմ իհարկե հանցագործություն բժշկի կողմից։ Իհարկե։ Այո։ Իհարկե։ Այո։ Ինչ պատասխանատվություն պետք է կրի բժիշկը կատարած սխալի համար։ Ինչ որ ձևով պետք է պատասխան տան, էլի։ Աշխատանքից զրկում։ Աշխատանքի իրավունքից նաև։ Միանշանակ ազատազրկում է։ Ինչ ազատազրկում։ Դու գանք շատ։ Ձեզ ազատ կեր պիտի պատժվեն։ Դե եթե մտածված աննը արել, բնականաբար պատիժ պետք է լինի, իսկ եթե մտածված չի, այդ նորմալ է։ Արդյոք արարքին համաժեք պատասխանատվության է ենթարկվում բժիշկը, երբ մեղավորությունն ապացուցվում է։ Ոչ։ Երևի ինձ լավ գիտեք պատասխանը, որտեղ ոչ չկա Հայաստանում։ Հայաստանում օրենք կա, բայց օրենքը չի կիրառվում։ Որ լինի, ենթարկվեն, ավել լավ չգիտեմ։ Ոչ։ Ինչու եք այդպես կարծում։ Որտեղ օրենքները չեն գործում։ Ոչ, Հայաստանում ոչ մի օրենք չի գործում։ Ինչու եք այդպես կարծում։ Որովհետև ապրում Հայաստանում։